Նոյեմբերի 16-ին ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզներն ապոյնի թմրաշրջան առության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Արմավիր քաղաքի Մաշտոցի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ ոստիկանության Արմավիրի բաժնին են տեղափոխել 53-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայով փաթեթ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 53-ամյա Արմավիրցու բնակության վայրի խուզարկությամբ հայտնաբերվել են ընդհանուր 670 գրամից ավելի մարիխուանայով փաթեթներ եւ կանեփանման բույս։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են տարածքային քննչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։